Հետևյալն են մեր եկեղեցու գալիք ծառայություններն ու իրադարձությունները։ Վաղը ժամը 13:30 րոպեին մենք ունենք երիտասարդական ծառայություն Պավելեցկայի գրասենյակում։ 5:00 օրը մենք ունենք աղոթքի ծառայություն։ Այն կանցկացվի այստեղ այս նույն հասցեում ժամը 20:00-ին։ Հաջորդ շաբաթօրը այստեղ այս նույն դահլիճում մենք կունենանք տոնական ծառայություն։ Մենք տոնելու ենք զատիկի տոնը, Հիսուս Քրիստոսի հրաշափայլ հարության տոնը։ Կունենանք երկու ծառայություն։ Սկզբում ժամը 11:30 րոպեին մենք կունենանք մանկական տոնական ծառայություն։ Կլինեն հետաքրքրաշարժ խաղեր, ներկայացում և նվերներ։ Տոմսերի համար դուք կարող եք մոտենալ Նելլի Խաչատրյանին։ Այնուհետև մանկական ծառայության ավարտից անմիջապես հետո ժամը 14:00-ին կշարունակենք մեր տոնական ծառայությունը նվիրված Զատիկի տոնին։ Մեկ հայտարարություն եւս։ Այս տարվա ամռան սկզբին մենք կունենանք ջրի մկրտություն։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ջրով մկրտվել եւ ուխտ հաստատել Տիրոջ հետ, հերթագրվելու համար դուք կարող եք մոտենալ Նելլի Խաչատրյանին, ինչպես նաեւ կարող եք տեղյակ պահել ձեր տնային խմբակի ավակին։